ուղում այս հանգամանքը, միատ դրվե բարձ եմ տով։ Երկրորդը Բիլ Գեյթսը, բոլորին հայտնի Բիլ Գեյթսը, մի քիչ եթե դուք կորեկտ ասեք, որ կարողանանք առաջինը։ Նա ամեն հարց փող ներկայանում է, եւ երկրորդը իմացեք, եթե դիվան ասեք, որը որ չի համապատասխան իրականությանը, դա վտանգավոր է։ Այո, իհարկե, ես պատասխանատվություն եմ կրում իմ ցանկացած բառի համար, կարող եմ նորից ներկնել։ Անունս Արթուր է։ Հապարան է։ Բժիշկ եք դուք։ Անունս Ալեքսանդր։ Ես փոխում եմ համբերատար գտնվել եւ լսել հարցը։ Հասկանալի է որ ինչպես իմ մասնագիտությունը ինչ կապ ունի աշխարհակահաղթական մասնագետը։ Մենք ուզում ենք մեկը աշխարհակահաղթական մասնագետ։ Հետո առանձին մենք ծանոթանանք պարոն Բաբլոյին եւ ավելի մանրամասն կասեմ։ Հիմա Բիլ Գեյթսին հիշում ենք բոլորս, ով ասում է, որ աշխարհի բնակչության թիվը չափից շատ է եւ հարկավոր է միջոցներ ձեռնարկել, որպեսզի այն կրճատվի, հա? Բացատրեք խնդրեմ այս երկու հայտի պարոնների ասածները եւ կանդրադառնամ հաջորդ հարցը։ Սպասում եմ։ Ես կհասցնեմ առաջին հարցը։ Դիքի բարձր խոսացեք, որտեղ է ժամ այն ինչ խոսում եք, դուք քարոշչությամբ եք զբաղված, դուք ոչ մի բժշկական փաստարկ չեք ներկայացնում, դուք մենակ ձեր ամբողջ այս ելույթները տրամադրված են մեր հակափաստարկները չեզոքացնելու, մարդկանց մոտ ստեղծում էիք նախատրամադրվածություն։ Ինչ հարցրեցին, ասացին պատասխանեք, հետո սկսեցիք ընդհատել պրոֆեսորին, որ դե ասում եմ բացի խոսացեք, որ լսենք։ Շատ լավ, ես խնդրում եմ, եկեք մեկս մեկին հարգեն։ Իհարկե, հարգելով եւ սիրելով եւ ձեր մասին մտածելով եմ ես հարցը տալ։ Երկրորդ հարցը, որ մարդը իրավունքի կամ հարցը ու վերջացնենք։ Հիմա դուք երկրորդ հարցը ես հարցում եմ։ Ես հարցերի պատասխանը հետո նոր կանդրադառնալ։ Հարցի իրանից չեմ տալու, եթե դուք եք միկրոֆոնը դրեք եւ ձեր երկրորդ հարցը ես վերջացնեմ։ Պարոն Բաբլյան, իրոք չեմ լսում, եթե կարելի է մի քիչ բարձր լինի։ Կարգը բոլորի համար է, Արտուր, կարգը բոլորի համար է, ամեն մարդ ուտում է մեկ անգամ իրավունք վերցնել միկրոֆոնը եւ հարց տալ, եթե ունեք երկու հարց, երկուս դեր տվեք, որ մենք իմանանք կողքի պատասխանը ձեզ։ Խնդրեմ, ուրեմն միկրոֆոնը հետ տվեք, որ մենք կարանք պատասխանենք։ Professor Սեփիլյան։ Պաշտոնական հայրական Լևոն Հակոբյան։ Ուզում եմ առանձնանալ ձեր առաջին հարցը։ Եվ մինչև հարցի պատասխանը եք փորձեմ նախաբանում կարճ ասել հետևյալը, այստեղ հարաբերված են հանրապետության եւ արտասահմանի ժամանած մեր հայրենակիցները, իսկ շատ բարձր կալորիական ուսումնասիրող դիտաժողովը, այստեղ քննարկում են շատ լուրջ հարցեր։ Եվ հետևաբար անտրամաբանական է ձեր հարցը, որովհետև մենք բոլորս ապրում ենք այս իրողության մեջ, որ դուք չեք կարողանալու։ Դուք իմ հարցերի գնահատական մի տվեք, դուք պատասխանեք։ Ես ինքս բավականին հանգիստ հանդարտ մարդ եմ, բայց ես կարող եք հանդարտ լինել, բայց ձեր գնահատականները իմ տված բացի իրողություն է։ Շատկները, բայց դիսկը սահմաններով ես կպատասխանեմ։ Ես էլ կարող եմ ձեր տոնով ասել, որ դուք ընդհանրապես առողջապահության Ես ձեզ չեմ ուզում պատասխանել, ես ուզում եմ գործընկերներին պատասխանել, որովհետև ձեր կալորիան չի բավականացնում, որովհետև դուք ընդհանրապես Ուղղակի շատ եք եւ մոռացած։ Հայաստանի հանրապետության նման դուրս եկեք։
Հասարակական, գիտեք, կենսամակարդակի հարց է, դա ուրիշ հարցեր են, որոնք կապ չունեն ընդհանրապես վակցինաշարի հետ։ Շնորհակալություն։